Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Այսօր Սրբազանն այցելելու է նաև գրողների միություն, առհասարակ շարժման մասին ձեր տեսակետն է։ Շարժումը անակնկալ էր ինձ համար, ճիշտ ասած ես նոր գիրքս լույս է տեսել, այսօր նայում էի, անընդհատ խոսում եմ, որ մեզ վերածնունդ ա պետք եւ դա ինձ համար հստակ էր, բայց որ վերածնունդը կգա եկեղեցու կողմից, անկեղծ ասած չի մտածում, ու շատ պայծառ անակնկալ էր, որտեղ եկեղեցին ամեն դեպքում խոշորաշով ավանդական ինքը ամնապահ չէ կառույցը, բայց եկավ ու ես չգիտեմ ապշալ եմ եւ ինձ համար շատ պայծառ բան կա այս շարժման մեջ, շատերն ասում են, երբեմն քննադատում են ասած կլնեք, որ քաղաքականապես ինքը հստակ չի եւ այլ, բայց կոնկրետ այս էտապում դա չի խանգարում եւ դա նույնիսկ լավ է, որովհետեւ մարդիկ մեր քաղաքական դաշտը այնքան իրար տվեց, որ մի տեսակ իրար վարկաբեկելով համարյա այսպես զրոացած է, ցավոք եմ ասում, եւ դրա համար այս պահին, որ Բագրատ Սրբազանի հենց դեմքը կերպարը, որ ինքը քաղաքական չի, դա այստեղ լավ է, դա եւ մարդկանց կհանի ոտքի, եւ վստահ եմ իհարկե նախ զարմանալի բոլորը տեսան, որ շատ մարդ է կա, բայց մի այդքան էլ կամ ավելի էլ հաստատ նայում է եւ մի տեսակ սպասում է, ինչ որ վախեր ունի եւ այդ վախերը որ հաղթարվեն, որ հասկանա, որ սա ինչ որ նեղ քաղաքական չի, ավելի մեծանալու շարժումը։ Գիտեք, հակառակ տեսակետը կա, ասում են, քանի որ հստակ ծրագիր չներկայացված, գոնե առաջին օրը դեպի մարում է գնալու, գոնե քաղաքականների կողմից։ Ես այդ դրան էլ եմ ծանոթ, բայց չէ, որովհետեւ մեզ հիմա պետք է մարդ, որը ամենակլխավորը ասեմ Բագրատ Սրբազանի մեջ, դրա համար ասում զարմանալի, որ դա եկեղեցուց է կավ, չէ, որ ամեն դեպքում քրիստոնական եկեղեցին խոնարհում է եւ այլն, բայց այն մյուս կողմն էլ կա եւ Բագրատը մի տեսակ Բագրատ Սրբազանը նորացրեց, դա ինքը ներկայացնում է մեր բան ուժը, հա, ուժը բոլորի մասներով, ոչ միայն ֆիզիկական, բնականաբար եկեղեցին, այլ բարոյական, եւ ինքը այդ առումով գիտեք ինչ, ծրագիրը կլինի, եթե մենք նորից հավատանք մեր ուժին, ծրագիրը ըստ իրավիճակի անպայման ինքը սկզբունքներն է ասում, որ մենք չպիտի, մենք նվաստ չենք, մենք չպիտի հարթվենք Արցախի կորստի հետ, պարտության հետ, մենք պետքա մեզ վերագտնենք եւ հասկանանք, որ մենք ժողովուրդ ենք, որը չպիտի այսպես, սա մեզ համար արդար չէր, հա, արդար բառով երևի ճիշտ կնի, արդար չէր ինչ որ եղավ, եւ մենք պետքա արդարությունը վերականենք։